Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հարգելի լրագրողներ, թող ձյուն չգա Նարեկ Մալյանի, Էդգար Ղազարյանի գլխին, թող կանաչ արև ունենան, բայց թող չափերը ճանաչեն։ Կեղծ օրակարգով հասարակությանը մոլորեցնող ՔՊ-ն հերիք է։ Վերջերս Հանրապետության երրորդ նախագահը ասաց, որ իշխանափոխության ծրագիր ունեն մինչև 26 թվականը։ ՀՀԿ-ն նաև միշտ հայտարարել է, որ ոչ մի ընդդիմադիր ուժ միայնակ իշխանափոխություն չի կարող անել։ Ուրեմն այդ ծրագիրը կներկայացվի, կտեսնենք։ Վստահ եմ, այդ ծրագիրը հենց այսօր իմպիչմենտ սկսելը չէ։ Ինձ համար այս թեման այլևս փակ է, որովհետև Հայաստան դաշինքի և երկրորդ նախագահի դեմ կազմակերպած այս արշավը բարոյական չէ։ Իսկ ինչը բարոյական չէ, արդյունավետ չի լինելու։ Շնորհակալ եմ, հարցեր չկան։ Ներողություն, հարցեր կան։ Ներեցեք, կներկայանաք նոր, հա։ Ներեցեք, ես CVKM-ի հարցերին չեմ պատասխանում։ Հաջորդը։ Հաջորդը։ Ձեր գործընկերը հիմա էթիկայի հանձնաժողով ա ուզում ստեղծի, ասում է լրագրողների հարցին պարտավոր Դուք իմ իրավունքը մի ճնշեք, դուք իմ իրավունքը, ձեր սահմանները մինչև իմ սահմաններն են։ Ես ամեն դեպքում հարցս կտամ, դուք մի պատասխանեք, պարոն Վարդանյան։ Պարոն Վարդանյան։ Դուք ասում Հերթով, հերթով։ Ես հարցս կտամ, ես հարցս կտամ, դուք մի պատասխանեք, պարոն Վարդանյան։ Ես ավարտեցի ձեր մասով։ Եթե Սերժ Սարգսյանի պատիվ ունեմ առաջարկի դուք կընդունեք և մեկ ամիս ժամանակ է մնացել իմպիչմենտի գործընթաց սկսելու համար։ Պատիվ ունեմ, պատիվ, պատիվ։ Եթե չեմ սխալվում, դուք եք սխալվում, մեկ տարվա նման ժամկետ չկա, պատիվ ունեմ հայտարարել է, որ թեկնածու չունի։ Խնդրեմ։ Բայց եթե առաջարկի Սերժ Սարգսյանի Եթեներով չեմ առաջնորդվում։ Եթե իմպիչմենտը կեղծ օրակարգ է, պարոն Վարդանյան, այդ դեպքում Հայաստան դաշինքը ինչու է հայտարարել, որ 8 ստորագրության պարագայում 28 ստորագրություն կապահովի։ Ինչու է պարտադրում Հայաստան դաշինքը կեղծ Ես կարծում եմ, կեղծ օրակարգ չեմ ասել, ես ասել եմ իմպիչմենտը իրավական գործիք է, բայց այդ սկսելու համար կարդացեք ինչ է անհրաժեշտ Հայաստան դաշինքի հայտարարությունը։